Այս խորհրդարան ընդդիմություն չի ունենա, համոզված է Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, որի ղեկավարած կուսակցությունը չհաղթահարեց անհրաժեշտ շեմը խորհրդարան մտնելու համար։ Նույն տեսակը իրար ընդդիմություն ինչպես է լինելու, դուք կարող եք բացատրել, իրենք են, որ հստակ չեն խոսում, արժե համակարգը նույնն է, լիբերալ են, ազատական են, ազատական արժե համակարգով տնտեսական մոդել է առաջարկվում, որ աշխարհում հայտնի է, քաղաքական մոդել է առաջարկվում, որը հայտնի է, եւ այլն, եւ արժե համակարգ է, դուք չեք կարող լինել ազատական, լիբերալ եւ ԼԳԲՏ չընդունեք, բացառված են, կխեղդեն աշխարհում են։ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խափանման միջոց կալանավորումն ընտրելու վերաբերյալ վերաքնիչ քրեական դատարանի դեկտեմբերի 7-ին կայացրած որոշումը Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների կողմից բողոքարկվել է Վճռաբեկ դատարան։ Վճռաբեկ բողոքը 107 հեջից է բաղկացած, իդեպ պաշտպանական թիմն առաջիկայում պատրաստվում է այլընտրանքային խափանման միջոց գրավի միջնորդություն ներկայացնել դատարան։ Հիշեցնենք, որ վերաքնիչ դատարանը նախագահությամբ դատավոր Ռուբիկ Մխիթարյանի մերժել էր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմի բողոքները եւ անփոփոխ թողել առաջին Աջանի դատարանի հուլիսի 27-ի որոշումը, համաձայն որի Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը։ 2018 թվականին ունեցել ենք սպանությունների ռեկորդային ցածր մակարդակ 1990 թվականից ի վեր, սա կարևոր ցուցանիշ է, այս մասին Facebook-ում նշել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Կարևոր է նաև արձանագրել, որ բոլոր նրանք, ովքեր կփորձեն տնտեսական քաղաքական անձնային խմբային որևէ հարց լուծել բռնության կամ զենքի միջոցով, կարժանանան լրջագույն հակահարվածի եւ խստագույն պատասխանատվության, ասել է նա։ Բյուրականի աստղադիտարանը կառավարության հետ մշակում է երկրորդական արդյունքներին մեր արմայակներով ներկայացնող այն իրատեսական է համարում։ Մեծ ցանկություն կա, որ Հայաստան ունենա սեփական արմայակ։ Եվ ի վերջո, թեև դա մեծ գումարներ հետ է կապված, բայց արդյունքում մենք դրանից նույնիսկ կշահենք։ Ամեն ինչը գնելով ուրիշ երկրներից, դիեզերական, ասենք արմայակներից ստացված ամեն ինչը, որ վաճառվում է մեզ, պարզ է ավելի մեր վրա թանկ է նստելու, քան մենք սեփական արմայակի վերջը ունենանք։ Դուշանբեում եւ Սանկտպետերբուրգում Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի միջև տեղի ունեցած կարճ զրույցները հույս են ներշնչում Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացում։ Թունելի ծայրում կարծես թե աղոտ լույս է երևում, որովհետեւ դրան նախորդում էր այնպիսի մի շրջան, եթե հիշում եք, որ բացարձակապես մեռյալ շրջան էր բանակցային գործընթացների համար եւ ընդհանրապես սահմանագծում ավելի կարծես թե դրությունը լարված էր, քան թե հիմա։ Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նավասարդյանը մեկնաբանում է Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի այն հայտարարությունը, որ Բաքուն պատրաստ է ապահովել հայ ժողովրդի անվտանգությունն Արցախում եւ նրան տրամադրել բարձր մակարդակով ինքնավարություն։ Դրանք պարզապես ռետորաբանություն են եւ նույնիսկ եթե նման բան ինչ-որ հրաշք կատարվի եւ լինի, նույն Ադրբեջանի ղեկավարություն չի կարող ապահովել Հայաստանի այ ժողովրդի կամ Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Ես չեմ հավատում դրան։ Նման օրինակ հայտարարությունները քարոշչական բնույթ ունեն, իսկ հայկական կողմը թերանում է պատասխան հայտարարություններ անելուց։ Այս մասին արդեն ասում է քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը։ Քաղաքագետը համաձայն է, որ այս տարի սահմանին լարվածությունը պակաս էր եւ բացատրում է, թե ինչու։ Իրենց մոտ կա այն տպավորությունը կամ այն ինֆորմացիան, որ ինքը առաջին նախագահի գծի շարունակողն է, եւ դրա համար ես կարծում եմ, եթե դա այդպես է, ապա պետք է հետևեր ինչ-որ խաղաղության կամ սահմանային միջադեպերի նվազեցման մի գիծ։ Տարածքները հանձնելու մասին խոսք լինել չի կարող, պնդում է Արման Նավասարդյանը, եւ այդ լուրերը տարածողներին համարում հանցագործներ։ Դա ասվում է, ինչի համար, որպեսզի այսօրվա իշխանությունների նկատմամբ առաջացնեն եւ թերհավատություն, եւ միգուցե մտածելով, որ դա կոգնի այս իշխանությունները տապալելու համար։ Իսկ ովքեր են կանգնած այս հայտարարությունների հետևում։ Կան մարդիկ, ովքեր վախենում են կորցնելու այն, ինչ որ այսօր նրանք կորցրեցին։ Կոռուպցիա, հասկանում եք, պաշտոն,
կաշառակերություն։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը մտավորականների խորհրդի հետ մեկտեղ մշակում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորող համաձայնագիր, որի օրակարգում ամբողջովին այլ դրույթներ են։ Մեկը դա, ասեցի, ուրեմն վստահության մտնելորդն է, երկրորդը դա այն պրոպագանդան, այսպես ասած, կամ քարոշությունը, որը հակակարոշություն է համարվում, մեզ համարում են իրենց համար մեկ թշնամին։ Երրորդը նաև, որ մենք պետք է կարողանանք որոշ հարաբերություններ նաև ձևավորել հանրության մակարդակով, ժողովրդական դիվանագիտությունը զարգացնել, միգուցե նաև տնտեսական որոշ ուղղորդված և նաև ոչ ուղղորդված ինչ-որ համագործակցություն ունենալ։ Քննարկման արդյունքում կազմված փաստաթուղթը կներկայացվի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին, արտաքին գործերի նախարարությանը և ԵԱՀԿ Մինսկի խմբին։ Մշակույթի նախարարության օպտիմալացումից հետո պատմամշակութային հուշարձանների պահպանումը կիրականացնի քաղաքաշինության կոմիտեն։ Մենք մշակութային զարգացման մասից բաղադրիչ առանձնացնում ենք հուշարձանների պահպանության ոլորտը, այն էլ հարցը ի՞նչ հուշարձաններ։ Նյութական, ոչ նյութական մտավոր, ո՞ր հուշարձանները, ո՞ր բնույթի հուշարձանները։ Մենք ոչ թե օպտիմալացնում ենք, այլ Ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանի պրոֆեսոր Արտյոմ Գրիգորյանը հիշեցնում է, պատմամշակութային արժեքների պահպանումը ամրագրված է սահմանադրությամբ։ Պատմության մշակույթի հուշարձանները կազմում են ազգային անվտանգության ծրագրի կարևոր բաղադրիչը։ Հայաստանյան տարբեր բնակավայրեր կառուցվել են հուշարձանագիր տարածքների վրա։ Այս մասին ասում է Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության և ազգագրագիտության ինստիտուտի տնօրեն Պավել Ավետիսյանը։ Նա մշակույթի ոլորտի այսպիսի մասնատումն ընդունելի չի համարում։ Խնդիրներ են առաջանալու, անլուծելի խնդիրներ։ Այս դեպքում մենք ուրեմն կառավարման համակարգում ինչ որ մի բան իմ կարծիքով այնպես չենք անում։ Երկհան Վահան Արծունու կարծիքով մինչև այժմ մշակված սխեմա չի եղել, թե ինչպես պետք է աշխատի մշակույթի նախարարությունը։ Դրանով էլ պայմանավորված է այն հանգամանքը, որ յուրաքանչյուր ղեկավար այս 30 տարիների ընթացքում ոնց պատկերացրել էր իրեն, թե ինչպես պետք է գործի այդ կարևորագույն օրգանը, այդպես էլ աշխատացրել է։ Բանախոսները համակարծիք են, որ մշակույթի նախարարությունը արդյունավետ չի աշխատել, բայց օպտիմալացմանը դեմ են։ Դավիթ Բեկի փողոցում մեքենաների այս կուտակումը ճանապարհային պատահարի արդյունք չէ, վարորդները սպասում են, թե երբ են մուտք գործելու։ Ճանապարհային ոստիկանություն ծառայության Երևանի հաշվառման քննական բաժին։ Մեքենայում գնել, ուզում եմ հաշվառման դնեմ, ասի երրորդ օրն է։ Առավոտվա 5-ից 6-ից կանգնած են։ Ու նոր էլ իմ աչքի առաջ այս խցան այս որ քանի որ հա փողոցը փագա, երկու հատ վթար եղավ։ Եկերը մտածես կանել եմ ու սպասում ենք։ Երեկերի գնա ավտոմբերը թողել եմ ժամը 8-ի կողմերը, ուսել էս այս ժամը արդեն ստեղ է։ Մեքենաների արգու վաճառք, գրանցում, գրանցումից հանում, վարորդական իրավունքի ստացում, այս բոլոր գործողությունները կատարվում են մեկ վայրում եւ վարորդների խոսքով մեքենաների կուտակումների պատճառը հենց դա է։ Երևանի հաշվառման քննական բաժնի ներկայացուցիչներն այլ կարծիքի են։ Նախորդ տարիների համեմատ ներմուծվող տրանսպորտային միջոցների թիվն աճել է։ Նախնական տվյալներով, եթե նախորդ տարի հաշվառման քննական բաժին ներկայացվել է 30-ից 40 հազար մեքենա, ապա միայն դեկտեմբերի 1-ի տվյալներով թիվը հասել է 60 հազարի։ Կուտակումների այլ պատճառներ եւս Հիմնականում մեր ազգաբնակչությունը տրանսպորտային միջոցների առու վաճառքի կամ այլ գործակներ կապված տրանսպորտային միջոցների հետ նշված գործընթացներ իրականացնելու համար հիմնականում դիմում են Երևանի հաշվառման քննական ստորաբաժանում կապված այն հանգամանքի հետ, որ այստեղ սպասարկման որակը ավելի բարձր մակարդակ է։ Օրական 300-400 տրանսպորտային միջոց հաշվառվում է Երևանի հաշվառման քննական ստորաբաժան։ Հրաչիկ Ղազարյանի խոսքով տրանսպորտային միջոցների այսպիսի կուտակումները կապված են նաև մաքսային տարանցում, մաքսային ընթացակարգի հետ։ Մեր երկրով տրանսպորտային միջոցներ են ներմուծվում ԵԱՏՄ այլ երկրներ։ Վարորդները բողոքում են նաև սպասարկման սրահի հերթերից նույնպես։ Քաղաքացիներին սպասարկում է ոստիկանության 17 աշխատակից։ Ընդհանրապես աշխատանքը ավարտվում է 18:00-ին, սակայն ելնելով այն հանգամանքից, որպեսզի հաջորդ օրը նորից կուտակումներ չլինի, աշխատում ենք տվյալ պահին սրահում գտնվող բոլոր քաղաքացիներին մինչև 19:00 կամ 20:00 ավարտել։ Երևանի հաշվառման քննական բաժնի աշխատակիցները կուտակումներից եւ խցանումներից խուսափելու համար քաղաքացիներին հորդորում են մեքենաները նախորդ օրվանից չկայանել տարածքում եւ համբերատար լինել, վստահեցնելով, որ բոլորի հերթն էլ կհասնի։
Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու Բաքու Ալավերդու համայնքապետարանը վերջապես սկսել է տոնածառի տեղադրման ու զարդարման աշխատանքները։ Սարահարթի հրապարակի մետաղական տոնածառի եւ առհասարակ քաղաքի տոնական ձևավորման շուրջ մեծ աղմուկ էր բարձրացել, հատկապես սոցիալական ցանցերում։ Ես Facebook-ի աշխատակից չեմ, եթե գիտեք դուք ինձ համայնքի ղեկավար եք ընտրել, ու եթե որևէ առաջարկություն, որևէ մարդ երբևիցե հայտարարի, որ ուզեցել է ինձ հանդիպի, ուզեցել է ես իր առաջարկությունը լսեմ, իր խնդիրը լսեմ, ասի որ չեմ արել դա, ես խոստանում եմ օֆիցիալ բոլորիս ներողություն խնդրեմ։ Համայնքի ղեկավար Սասուն Խեչումյանը վստահեցնում է, որ քաղաքի տոնական ձևավորումը դեռևս ավարտված չէր, իսկ երիտասարդները ժամանակից շուտ հետևություններ էին արել ու տարածել սոցիալական ցանցերում։ Երբ որ մարդիկ վերել են, տեղադրել են ու դրանից հետո դեռ 2-3-4 օրվա աշխատանք կա, դու այդ տեղադրված պահին նկարում ես, գցում ես, ասում ես Ալավերդու վերջնակը, իրիկունը տեսել եք դուք, հիմա խիչ է նկարում, ասում, ախր մենք չգիտենք, եթե ազնվոր են ինչ-որ բան քննարկում են, խնդրում եմ, ուղղակի բոլորին կոչ եմ անում, մեր վերջնական տեսքը միգուցե վաղը ստանանք։ Մի խումբ ակտիվ երիտասարդներ առաջարկել են, որպիսի գլխավոր տոնածառը տեղադրվի եկեղեցամերձ հրապարակում։ Նոր իմացա, որ գողացել են շատ լույսեր ու պետք է մենք պահպանենք դա, որ չգողանան։ Ու կոչ եմ անում բոլոր քաղաքացիներին, այնինչ ունենք, պահպանենք, որ հետո չբողոքենք, ասենք մենք չունենք։ Քաղաքի ձևավորման եւ գլխավոր տոնածառի տեղադրման համար համայնքի բյուջեից շուրջ 2 միլիոն դրամ է ծախսվել, ներառյալ նաեւ 700 երեխաների նվերներ։ Ավելին ծախսել հնարավոր էր, սակայն շռայլության ժամանակը չէ, կարծում է համայնքի ղեկավարը։ Նաեւ կա իրավիճակ, մենք ոչ մի բան չենք փոխում, բացի անցած տարվա զարդարումը։ Մեր քաղաքում էլ իրականում բան չէր փոխվել, տոն ընդհանրացի 1000 գործազուրկ ավելանալ է։ Հիմա եթե մեր համայնքի ազգաբնակությունը գտնում է, որ մենք 10 միլիոն, չգիտեմ, 15 միլիոն դրամ ծախսեն քաղաքը գեղեցկացնելու համար, ես խնդիր չեմ տեսնում, բայց կարծում եմ դրա փոխարեն կարելի է մի քանի ավելի շատ կարևոր գործեր անել, որովհետև սրա հաճույքը մենք ստանում ենք 15, չգիտեմ, 20 օր մաքսիմում, իսկ այնտեղ 12 ամիս դրանից օգտվում են։ Մեր մշակույթը աշխարհին լսելի պետք է դարձնել։ Աշխարհում շատ չգիտեն հայկական մշակույթի մասին, եւ կարեւոր է, թե մենք անգամ համեստ հնարավորություններով ինչ ենք ներկայացնում, որն է այն արժեքը, որ մեզ ներկայացնում է որպես ազգ։ Շատ կարևոր հասկանալ, մենք ունենք պետական խնդիր ցույց տալու արվեստ, թե ազգային խնդիր, որտեղ մեր ազգային արժեքները եւ գաղափարը շատ ավելի մեծ է, քան քարտեզը մեր տեղը քարտեզի վրա։ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի խոսքով նվագախմբի ռազմավարությունը եւ առաքելությունը ելույթ ունենալով աշխարհի հեղինակավոր բեմերում ցուցադրել, որ Հայաստանը ունի միջազգային չափանիշների կոլեկտիվ։ Մտնոլորտը, որը որ դե երկրում կար այս դեպքերը, բայց շատ ուրախ եմ, որ գեղարվեստական մեր բուն ռազմավարական ծրագրի վրա չազնես, այլ ավելի լավ մենք կարողացանք ծեվերված աշխատել մեր համայների եւ գաղափարների շուրջ։ Մեծ կոլեկտիվը եւ հավակնություն ունեցող նախագծերը նաեւ ֆինանսական մեծ ծախսեր են պահանջում, եւ նվագախմբի գեղարվեստական ղեկավարը շնորհակալ է աշխարհասփյուռ բոլոր իր այն ընկերներին, որոնք հետևում են նվագախմբի գործունեությանը, ոգևորվում են նվագախմբի հաղթանակներով ու ոգևորում են կոլեկտիվին, ֆինանսական աջակցություն են ցուցաբերում։ Հիմա ընկերների խորհուրդ ստեղծելու գաղափար ունեն, քանի որ նրանց օգնությամբ հաղթահարում են ցակած խնդիրները եւ դժվարությունները։ Միշտ արվեստում կլինի այդ խնդիրը, որ ամբիցիան, արվեստագետի ամբիցիան, պլանները իր տաղանդի էգոն պետք է միշտ ավելի շատ լինի, քան ֆինանսական հնարավորությունները, եւ փորձում ենք այդ թիմային աշխատանքով լրացնել այդ տարաձայնությունները։ Ձեզ կարող եմ վստահ կրում, ասել 10 տարվա ընթացքում մեր աշխատանքի ընթացքում մենք դա շատ լավ հաղթահարում ենք, եւ փորձում ենք ելավել լավ հաղթահարենք։ Գեղարվեստական առումով մեծ ձեռբերումների տարի էր մեր նվագախմբի համար, ասում է գեղարվեստական ղեկավարը։ Փոխվեց ստատուսը, հիմա Պետական Սիմֆոնիկ Նվագախումբ ենք, եւ երիտասարդականը դարձավ պատմություն մեզ համար։ Փարահեղ հյուրախաղեր ունեցանք, մասնավորապես Մալտայում, որտեղ ռեզիդենտ նվագախումբ ենք, նաեւ Համբուրգում։ Եթե պատկերացնենք, թե կոլեկտիվը շատ մեծ է, ճամբարորդել, մարդկանց ներգրավել, պլանավորել տարիներ առաջ, եւ մեր դա մեծագույն դեխնդին է, որ մենք պետք է պլանավորենք 2-3 տարի առաջ առնվազն, որ նվագախումբը ունենա լիիրավ միջազգային կարիերա։ Հաջորդ տարվա ծրագրերը եւ նախագծերը եւս բազմազան են եւ հագեցած։ Հեղինակավոր ժավերներ ունեն Եվրոպայից եւ ասիական երկրներից։